Տելոնջի ապրանքանիշի այս տոստերն աշխատում է ավտոմատ ռեժիմով։ Բռնակահարմարեցված է այնպես, որ հացի նույնիսկ ամենափոքր կտորները հանելիս ձեռքերը չվնասվեն։ Տոստերի մեջ հնարավոր է տակացնել հացի 2 կտոր։ Այս մոդելն ունի նաև հացի փշրանքների համար նախատեսված շարժական սկուտեր։ Կարող եք տակացնել նաև բուրկիներ հատուկ ցանցի առկայության շնորհիվ։ Այս տոստերը կարող եք գնել VLV էլեկտրատեխնիկայի ցանցի բոլոր խանութ սրահներում։ VLV տեխնիկա բոլորի համար։